Բոլոր նրանք, ովքեր զբաղվում են Արարատյան արտեզյան ավազանի հարցերով, մատնանշում են, որ այդ խնդիրները առաջացան հատկապես 2007-8 թվականներից հետո, երբ Արարատյան դաշտում բուրըն, կարելի ասել նաև հախուռն կերպով զարգացավ ձկնարտադրությունը, ձկնաբուծարանները, ձկնամուսնաբերությունը։ Ձկնաբուծությունը ընդամենը դարձել է քավության նոխազ հարցի քննարկման հետ կապված։ Իրականում ձկնաբույժները Արարատյան արտեզյան ավազանում ջրօգտագործման իրավունք ստացած սուբյեկտների 1/4 կամ վատագույն դեպքում 1/3 են կազմում։ Ես չեմ թաքցնում, որ ջրօգտագործման իրավունք տրվել է շրայլորեն, առանց հաշվի առնելու գիտական պահանջները եւ մեր ունեցած ջրային ռեսուրսները։ Ուսումնասիրողները մատնանշում են, որ ճիշտ է, դուք իհարկե իրավացեք, դրանք բոլոր ջրօգտագործողների մի մասն են ընդամենը ձկնաբուծարանները, բայց այսպես ասած գերակշիռ փոքրամասնություն են, այսինքն իրենք ավելի փոքրատիվ լինելով ավելի շատ ջուր են արտահանում օգտագործում, քան մնացած բոլոր իրար հետ վերցրած։ Ոչ թե քանակի առումով, տնտեսվարող սուբյեկտների քանակի առումով է ձկնաբույժությունը 1/4 կամ 1/3 վատագույն դեպքում կազմում ջրօգտագործողների, այլ ջրային քանակի առումով։ Հայաստանը փաստացի դարձել է ձուկ արտահանող երկիր։ Այո, դա այդպես է։ Արդյոք պետք է Հայաստանը լինի ձուկ արտահանող, թե միայն բավարարվի սեփական կարիքները պահանջարկը բավարարելով։ Գիտեք, երբ մենք մասնակցում ենք միջազգային ֆորումների, սեմինարների, քննարկումների, հանդիպումների, ես ամեն անգամ հիացմունքով եմ ներկայացնում, որ Հայաստանը, լինելով լեռնային երկիր, չունենալով ջրային ռեսուրսներ, այսօր շատ զարգացած ձկնաբույժություն ունի եւ իր ձկնամթերքը արտահանում է աշխարհի ամենախոշորագույն շուկան, Ռուսաստանի շուկան։ Եթե մենք ստորգետնյա ջրային ռեսուրսների բնականոն վերականգնման մասը օգտագործելով առանց վնաս պատճառելու մեր ընդերքի ջրային ռեսուրսների քանակին, եթե մենք միայն բնականոն մասը վերականգնելով կարողանանք մենք մեր ցկնաբույժությունը պահենք եւ արտահանող երկիր հանդիսանանք, ինչը մեզ կխանգարի։ Կառավարությունը արտեզյան ավազանի վերականգնման, ինչպես նաեւ ցկնաբույժությունը շատ չվնասելու նկատառումներից ելնելով, որոշակի քայլեր ծրագրեր է առաջարկում, մասնավորապես ներդնել նոր տեխնոլոգիաներ, փակ եւ կիսափակ ցիկլերով ջրապտույտով ցկնարտունաբերություն, ցկնաբուծարաններ, որը հնարավորություն կտա խնայել թե Արարատյան արտեզյան ավազանից արտահանվող ջուրը եւ թույլ կտա թե ցկնաբուծարաններին շարունակելու գոյատևել։ Նա դուք ինչպես եք գնահատում այդ ծրագիրը։ Միանշանակ մենք համաձայն ենք անկախ նրանից, մենք ինչ միջոցով ենք գնում ջրային ռեսուրսների խնայողության, եթե մենք ունենք այդ խնայողությունը, ուրեմն սա շատ արդյունավետ է։ Եվ մենք հիմնականում կողմից առաջարկ է կատարվել, մենք տեղական մասնագետների միտքը, աշխատանքային առաջարկները հաշվի առնելով կարողանանք ինքնարժեք այդ նոր տեխնոլոգիաների, ջրային խնայողության ռեժիմների ինքնարժեքը էժանացնել, իջացնել, որպեսզի մենք կարողանանք ցածր ծախսերի միջոցով մեծ ջրային ռեսուրսների մեծ քանակի խնայողություն ձեռք բերել։ Արդյոք բարձրացնի կողմից բարձրացնելով ընդցկան ինքնարժեքը, քանի որ ներդրվում է թանկ տեխնոլոգիա, մյուս կողմից չասեմ վնասելով, ամեն դեպքում առնչվելով որակի հետ, իջեցնելով որակը, չի ստեղծվի այդ ձուկը սպառելու խնդիր։ Մենք հիմա ռուսական շուկայում ունենք մրցակիցներ, ինչպես Թուրքիան եւ Կարելիան, ովքեր որոնց հաջողվում է ցածր ինքնաժեքով ցկնամթերք արտադրել եւ ներկայացնել ռուսական շուկային, եւ ցածր ինքնաժեքի պատճառով իրենք կարողան մեծ քանակություն ներկայացնել, որը խստագույն ձևով ճնշում է մեր տեղական արտահանողներին եւ վերջի 3-4 ամիսների ընթացքում բավականին նվազել է արտահանման քանակությունը մեր արտադրողների, ցկնարտադրողների։ Մինչև հիմա դիմացել ենք մեր բարձր ինքնարժեքով արտադրված ցկնամթերքի, դիմացել ենք մեր համային եւ ցկան մսի որակական հատկանիշների հիման վրա, քանի որ այն գրեթե բնականին չի զիջում բնական պայմաններում աճեցված իշխանին։ Եվ հիմա մենք անպայման խնդիր կունենանք, այստեղ մենք պետք է կարողանանք տարանջատել, թե մեկ խորանարդ մետրում ինչ ցկնատեսակ է աճեցվում։ Բացի դրանից համաշխարհային պրակտիկա կա, որտեղ տալիս է որոշակի քանակություն, այսինքն մեկ խորանարդ մետրում 70 կիլոգրամ աճեցման դեպքում, որից ավելին արդեն ազդում է նրա որակական համային հատկանիշների վրա, արդեն նրան հեռացնում է բնական վիճակից։
արտադրված ցկնամտերքի, ինչպես հիմա դա կատարվում է եվրոպական մի շարք երկրներում։ Ցկնաբուծաներից քանի՞ս են պատրաստ նման տեխնոլոգիաներ, ինչպիսն է վիճակը ընդհանրապես ցկնաբուծների մոտ։ Գիտեք, ցկնաբուծարաններից շատ քչերն են պատրաստ, ասենք մի 5-ը, 6-ը, 170 ցկնաբուծական տնտեսներից։ Նախ պետք է մենք տնտեսներին պատրաստենք դրան։ Ունեք դուք կոնկրետ առաջարկություն ստեղծված իրավիճակում, որպեսի և կառավարության կողմից իրականացվող ծրագիրը հեշտությամբ իրականնա և նման պայմաններում ձկնաբուծաներին վնաս չհասնի։ Կոնկրետ առաջարկը իմ հեկայանում է նրանում, որ մենք կարողանանք եվրոպական թանկարժեք տեխնոլոգիաները տեղայնացնել մեր տեղական մասնագետների, մեր տեղական վարպետների, շինարարների աշխատուժի ներգրավմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ։